Բարո ձեզ։ Մի քանի մետր են կողմ հենա հետիոտային անցումն է, սա ժողովուրդ ջան անցումներով անցեք էլի։ Դեկտեմբերի 4-ն է, Արմավիրի մարզում ենք, Միասնիկյան գյուղում Mitsubishi Magnishi ավտոմեքենան վրաերթ է ենթարկել կին հետիոտնին, վարորդը փախուստի չի դիմել, իր ավտոմեքենայով վրաերթի ենթարկված կնոջը տեղափոխել է Արմավիր բժշկական կենտրոն, ապա դեպքի մասին տեղեկացրել է ներքին գործերի նախարարության ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Բաղրամյանի բաժին։ Հիվանդանոց է ժամանել Բաղրամյանի բաժնի օպերատիվ խումբը օրվա պատասխանատուի գլխավորությամբ, ինչից հետո արդեն հիվանդանոցում բժիշկները Բաղրամյանի ոստիկաններին եւ ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի պարեկներին գումարտակի հրամանատար Վանիկ Սաղոյանի գլխավորությամբ, ովքեր ժամանել էին նույնպես հիվանդանոց, հայտնել են, որ վրաերթի ենթարկվածը դիտակցության չգալով մահացել է։ Հիվանդանոցից հետո այնուհետև վարորդի հետ համայնքային ոստիկաններն ու պարեկները ժամանել են դեպքի վայր։ Այս պահին արդեն տեղում աշխատում է Հայաստանի քննչական կոմիտեի Արմավիրի մարզային քննչական վարչության հատկապես կարևոր գործերով ավագ քննիչը, ում կողմից դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Այս պահին նաև դեպքի վայրում տեսնում եք քննիչը կատարում է քննչական գործողություններ, քննիչի հանձնարարականով ավտոմեքենան տեղափոխվելու է ոստիկանության Բաղրամյանի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Իմ տեղեկություններով վարորդը ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ։ Այս պահին նաև համայնքային ոստիկաններն ու պարեկները պարզում են մահացածի ինքնությունը։
Վարձը ստապա չէ եղել։ Վրա երթի հարվածի տեղից մի քանի մետր հեռավորության վրա է գտնվում հետիոտային անցումը, լավ կլիներ ամեն անգամ խնդրում ենք, հորդորում ենք, որպեսզի հետիոտները անցնեն հետիոտնի համար նախատեսված վայրով։ Հետիոտային անցումը տեսնում ենք, այնտեղ է, լավ գծանշումները պարզարված է, այնպես չի, որ որոշ գյուղերում գծանշում ընդհանրապես գոյություն չունի, բայց այստեղ տեսնում եք, գծանշումները ակնհայտ տեսանելի է։ Ես ասանք եմ, 23-31-ն Հա, 23-31 կարգախումն ես կայ Ես այնց իմացեմ զանգիտես Շասման,